Argarjan Khortharan, Metsargo Paron Varchapet, Qararutyun Hargeli Anthamner, Hargeli Hayastani Harabetsyan Khagakatsiner. 2019 թվականի պետական բյուջեի կատարողականի վերաբերյալ քննարկումները Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում ընթացել են հավուր պատշաճի, տեղի ունեցել բազմաթիվ բովանդակային լուրջ քննարկումներ, եւ մենք ունեցանք նաեւ այս երկու օրերի ընթացքում լուրջ քննարկումներ նաեւ խորհրդարանի լիագումար նիստերի ընթացքում, եւ ես թերևս ձեռնպահ կմնայի այս հարցի շուրջ իմ մտքերն արտահայտելուց, եթե չլինեին վերջին մի քանի հնչած մտքերը. Անշուշտ այն, ինչ որ ասելու եմ, երևի ռետորական արվեստի տեսանկյունից բոլորովին որևէ նշանակություն չի ունենա, եւ այնուամենայնիվ ես կարծում եմ, որ չոր արձանագրումներ մի քանի կետով անհրաժեշտ են, զուտ արձանագրումներ։ Կետ համար առաջին՝ սոցիալական ճգնաժամի վերաբերյալ։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում սոցիալական ճգնաժամ չկա եւ չի եղել առավել եւս 2019-ի ընթացքում, որը մենք հիմա քննարկում ենք։ Ավելին, եղել են էական ձեռքբերումներ, էական քայլեր այս ուղությամբ, որոնք արձանագրված են, որոնց պտուղները վայելում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Այս տարվա ընթացքում իհարկե համավարակի պայմաններում առաջացել են չնախատեսված դժվարություններ, եւ դրանք փայլուն կերպով առայսօր հաղթահարվել են կառավարության որդեգրած, մշակած, թիրախային ծրագրերի ճանապարհով։ Ես չեմ ուզում խոսել տեր ունեցած կենսաթոշակի բարձրացումների, աշխատավարձերի բարձրացումների մասին, դրանք արվել են, դրանք ակնհայտ են, չեն լուծել վերջնականորեն հարցը, բայց կառավարությունը շարժվում է ճիշտ ուղությամբ։ Տեխնիկական հնարք, խորհուրդ կարող եմ տալ մեր գործընկերներին, եթե որևէ մեկը, որևէ երկրում երևի, բայց առավելապես Հայաստանի Հանրապետությունում ուզում է հասկանալ սոցիալական ճգնաժամի հարցադրման շուրջ որևէ պատկերացում կազմել, հասկանալ իրավիճակը, թող նայի կոմունալ վճարումների վիճակագրությունը, հատկապես էլեկտրաէներգիայի մասով։ Չկա Հայաստանում սոցիալական ճգնաժամ։ Ընթացքում էլի կլինեն դժվարություններ, կարող է եւ լինեն, այո, մենք էքստրաօրդինար իրավիճակում ենք այժմ, կլինեն ադեկվատ արձագանք քայլեր, ռեակցիա կառավարության կողմից։ Տնտեսական ճգնաժամի մասին, կետ թիվ 2։ Ուրեմն, տնտեսական ճգնաժամ Հայաստանի Հանրապետությունում չկա։ Ճիշտ հակառակը, հատկապես 2019 թվականին, որի արդյունքները առավելապես հունվարին, փետրվարին արդեն հնարավոր եղավ ամփոփել, ճիշտ հակառակը, ուրեմն, 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունը կառավարության խորհրդանի ջանքերով մի աննախադեպ զարգացման ճանապարհ էր բռնել, որի պտուղները մենք պիտի արդեն քաղեինք, պիտի, եթե չլիներ որևէ մեկի կողմից չկանխատեսված կորոնավիրուսային այս ճգնաժամը։ Եվ նույնիսկ կորոնավիրուսային այս ճգնաժամի պայմաններում կառավարությանը խոստովանեք, որքան էլ դատահաճ է, խոստովանեք, հաջողվում է պահել տնտեսական իրավիճակը կայուն եւ պատշաճ մակարդակի վրա։ Կրկին անշնորհակալ կլինի այս պայմաններով որևէ կանխատեսում անել, բայց այս ընթացքը թույլ է տալիս համոզիչ կերպով ասել, որ կլինեն նոր դժվարություններ, կլինեն նոր ադեկվատ արձագանքներ։ Եվ երրորդը՝ քաղաքական ճգնաժամի մասին։ Ուրեմն վստահաբար ասում եմ, քաղաքական ճգնաժամ Հայաստանում չկա։ Որքան էլ որ փորձեն դրա իմիտացիա անել, զանազան Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը զբաղեցրած նախկինում անձինք, նրանց հետ փոխկապակցված կամ ընտանիքի անդամները, մեր կառավարության օրոք շանս ստացած տարբեր արկածախնդիրները եւ նրանց կողքերը հավաքված մանր-մունր այլ մարդիկ ու կասկածելի շարժարիցներ ունեցող ուժեր, Հայաստանի Հանրապետությունում քաղաքական ճգնաժամ չկա, այլ բան կա։ Հիմա կասեմ ինչ։ Ուրեմն Հայաստանի քաղաքական դաշտը այս պահին ինձ հիշեցնում է մի մեծ շին հրապարակ, մի մեծ խառնարան, որտեղ պիտի ձևավորվի նոր քաղաքական միտք, քաղաքական մտքի կրող նոր քաղաքական ուժեր, որոնք պիտի այս տեսլականը ներկայացնեն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, Հայաստանի Հանրապետության քաղաքական ապագայի վերաբերյալ։ Եվ այս խառնարանում կորչելու են առհավետ
Բոլոր այն ուժերը, որոնք ֆսևդո քաղաքական էին, որոնց մոտիվացիան փողներ, կոռուպցիաներ, կաշառակերություններ, ֆեոդալական լծակներ պահելներ։ Եվ շատ մոտ ապագայում մենք տեսնելու ենք, թե ինչ ուժեր կծնվեն կամ ինչ ուժեր կանցնեն այս ճանապարհով եւ կարդարացնեն կմնան որպես քաղաքական ուժեր։ Եվ այդտեղ լինելու են, հարգելի բարեկամներ, մեն ազնիվ Հայաստանի ինքնիշխանության, ժողովրդի բարեկեցության եւ Հայաստանի արժանապատիվ քաղաքացու մարդու իրավունքների ժողովրդավարության, ազատության բարձր արժեքներ իրենց մեջ գրող քաղաքական ուժերը։ Կհանդիպենք այդ ճանապարհի վերջում, եթե գաք։ Շնորհակալություն։